Շարունակում ենք թողարկումը, շարունակենք նաև ներքաղաքական թեման և ես խոսքս փոխանցում եմ Արամ Աբրահամյանին, խնդրեմ Արամ։ Շնորհակալություն Քրիստինե, հեռանկարի տաղավարում է Media Max գործակալության տնօրեն Արադ Հատևոսյանը, շնորհակալություն Արամ։ Բարև ձեզ։ Ես առաջարկում եմ սկզբից ֆիքսենք իրավիճակը, հա՞, թե ինչպես է դա առաջացել, իմ կարծիքով դա առաջացել է, հա, նախ ասեմ, որ մի քիչ այլ ֆորմատով ձևաչափում ենք խոսում, այսինքն ավելի շատ զրույց է, քան հարցազրույց, և ավելի ազատ, այսպես կնի ես էլ կարող եմ ձեզ հարց տալ։ Այո, դուք էլ կարող եք ինձ հարց տալ։ Ամեն ինչ առաջացավ 15 թվականին սահմանադրական փոփոխություններից հետո, բայց սահմանադրական փոփոխությունների ժամանակ, սահմանադրական հանրակրվեի ժամանակ բողոքեցին քաղաքական ուժերը, բայց ժողովուրդը առանձնապես չանդվազեց։ մոտ մեկ տարի առաջ տեղի ունեցած խորհրդանական ընտրությունների ժամանակ նույնպես արդյունքները կարծես թե ընդհանուր առմամբ, էլի բողոքներով հանդերձ քաղաքական ուժերի, ընդհանուր առմամբ ընդունվեցին, դե ասեցին, փող բաժանեցին, մարդիկ քվեարկեցին ու որ պետք։ Բայց երբ Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ նա է լինելու վարչապետ, չնայած դա արդեն օրինական առումով բխում է խորհրդանական ընտրությունների արդյունքներից, այդ ժամանակ սկսվեց բողոքը և ցասումը, և ոչ մի Նիկոլ Փաշինյան, և ոչ մի, չգիտեմ, արևմտյան շարպի տեխնոլոգիաները և այլն քաղաքական չեն կարող ստիպել մարդկանց, որ նրանք այդքան բորբոքվեն, այնուամենայնիվ ներքին բորբոքումը կար։ Ես ինչ-որ բան բաց թողեցի ես իրավիճակից։ Ոչ, ես կարծում եմ դուք շատ ճիշտ ձևակերպեցիք և համաձայն եմ այդ պատկերի հետ։ Այո, մենք ունենք բավական հետաքրքիր իրավիճակ, երբ ֆորմալ առումով իրավական տեսակետից կարծես թե խնդիր չկա։ Այսինքն կա քաղաքական մեծամասնություն, քաղաքական մեծամասնությունը ինչ-ինչ եղանակով որոշեց, ում է առաջադրում վարչապետ, վարչապետին ընտրեցին և ըստ էության օրենքի տառը չի խախտվել։ Ես կարծում եմ, որ եթե այս խնդրին ավելի մեծ նայենք, այստեղ մենք գործ ունենք ավելի շատ արժեքային ճգնաժամի հետ, քան զուտ քաղաքական, այսինքն կողմից։ Մարդկանց կողմից մարդիկ ընդվզում են մի բանի դեմ, որը իմ կարծիքով մինչև վերջին պահը հույս ունեին, որ տեղի չի ունենա։ Այսինքն 15 թվականին, երբ որ տեղի ունեցավ հանրաքվեն, մենք լսում էինք հավաստիացումներ, որ դա անձնական խնդիր չի լուծում, որ երկիրն է դառնում ավելի կառավարելի և այլն, ինչի հետ իդեպ չեմ վիճում, իդեալական աշխարհում միգուցե այդպես էլ կա կամ կլինի։ Ավելի ժողովրդավար։ Այո, նախորդ տարի վարչապետը Կարեն Կարապետյանն էր, որը և ասում էր, որ պատրաստ է այդ պաշտոնում աշխատել, և կարծում եմ մարդկանց մեծ մասը կամ մի զգալի մասը ՀՀԿ-ի օգտին քվեարկեց հենց այդ հեռանկարը աչքի առաջ ունենալով, սակայն ես կարծում եմ իրականում, որ իսկապես միգուցե փողի ֆակտորը մի քիչ շատ է ուրճացվում, բնականաբար այն եղել է, սակայն մենք ձեզ հետ շատ վաղուց ենք տարբեր ամենատարբեր ընտրություններ լուսաբանում և հասկանում ենք, որ եթե կա մանիպուլյացիա, ֆալսիֆիկացիա, դա ինչ-որ մի սահման ունի, որից ավել հնարավոր չէ, այսինքն կեղծել կամ նկարել, այնուամենայնիվ եղել է մի մեծ զանգված, որը միգուցե ոչ թե փողով, գաղափարներով կամ այս կամ այն գործին սիրելով է ընտրել ՀՀԿ-ին, բայց խոսքը դրա մասին չէ, խոսքը նրա մասին է, որ եկավ 2018 թվականը, և ըստ էության մեկ ամիս կամ 1.5 ամիս առաջ պարզ դարձավ, թեև այդպես չհայտարարվեց, որ իրոք Սերժ Սարգսյանն է լինելու վարչապետ, և դա կարծում եմ, որ համբերության բաժակը լցրեց։ Իսկ իրականում սա ոչ թե կամ քաղաքական արժեքային կրիզիս, այդպես կարող ենք անվանել։ Բայց Կարեն Կարապետյանն էր, չէ՞, իսկապես նախընտրական կամպանիայի ժամանակ թմբուկներով և այլն, այսինքն ինչ-որ իմիջ ստեղծելով, չէ՞, Կարեն Կարապետյան, և նա էր անցկացնում, ի դեպ, նախընտրական արշավը, ոչ թե Սերժ Սարգսյանը, հա՞, բայց հենց Կարեն Կարապետյանը առաջարկեց Սերժ Սարգսյանի թեկնածությունը որպես վարչապետ, այսինքն նա հասկացավ, որ չի կարող, կամ չգիտեմ, ես չեմ կարող ասել, դժվարանում եմ ասել իր մոտիվացիան որն էր, բայց ի վերջո անկախ նրանից, թե ով առաջարկեց, ղեկավար մարմինը մենք գիտենք, որ միաձայն ընտրեց, և երբ դուք օրեր առաջ
վարչապետ Սերսարքսյանից հարցազրույց էիք վերցնում, նա չհամաձայնեց, որ դա քծնանքի արտացոլում է։ Ինչ եթե համաձայն չեմ եւ այսօր մեդիամաքսում իմ սյունակում ես կարծիք եմ հայտնել, որ ֆորմալ առումով գոնե կարելի է այդ խաղը պահել, եւ կամ միգուցե եթե խաղը վիրավորական է հնչում, այլ ձևակերպում տանք, բայց կարող էր ՀՀԿ-ի ղեկավար մարմինը առաջադրել երկու թեկնածու, մեկը կարող էր ստանալ ձայների 70 կամ 60%-ը, մյուսը 40 եւ 30, եւ ֆորմալ ժողովրդավարական պրոցեսը մեկ առանձին վերցված կուսակցությունում կարող էր պահպանվել։ Դա էլ մի քիչ նման է Բրեժնևյան, այսպես ասած Խրուշչովյան բաներից։ Համաձայն եմ, բայց գոնե չէր լինի այդ միաձայն, եւ ստացվում է, որ իրոք իշխող կուսակցությունը ունի միայն մեկ անփոխարինելի առաջնորդ, որը կարծում եմ մեր օրերում իրոք խնդրահարույց է։ Եկեք ընդհանրապես այդ թեմայի մի քիչ անդրադառնանք։ Մենք իհարկե վարչապետ չենք, պրեզիդենտ չենք, բայց էլի մի փոքրիկ կոլեկտիվ, ուրեմն ղեկավարում ենք ձեզ այդ միասին։ Եթե մեր ստորադասները տարիներ շարունակ ասեն, «Վախ շեֆ, դու միշտ ճիշտ ես, դու միշտ հանճարեղ ես, դու երբեք չես սխալվում, քո բոլոր որոշումները անթերի են»։ Արդյոք մենք չենք կորցնի իրականության զգացումը։ Բայց դու քանդուրժում եք, երբ ձեզ ենթականները ձեզ այդպես են։ Երբեք չեն ասել դրա համար, չեմ ինձ էլ անկեղծ ասած չեն ասել, եւ իմ համար դա բնականաբար հաճելի չէր լինի։ Մեր կոլեկտիվում մենք սովորաբար գովում ենք միմյանց անկախ հիերարխիայից։ Ես կարծում եմ, որ իրականում քաղաքական գործիչը ինչքան էլ որ փորձենք քծնել, գովալ, ինքը միշտ պետք է իր սեփական դատողությունները ունենա տարբեր գործընթացների շուրջ եւ կարողանա իրավիճակը սթափնել։ Եվ առհասարակ այստեղ խոսքը ոչ միայն Սերսարքսյանի մասին է, մեր գրեթե բոլոր իշխանավորները իրականության հետ կապը կորցնելու խնդիրը ցավոք սրտի ունեն, եւ իրապես չեն զգում, եւ վստահ եմ, որ այսօր եւս պաշտոնյաներից շատերը, եթե փողոց դուրս չեն գալիս, սովորական մարդկանց հետ չեն շփվում, միայն հեռուստատեսությամբ կամ on-line streaming-ներով են նայում, իսկապես չեն հասկանում, լավ, այս մարդիկ ինչի մի օրում դուրս եկան փողոց եւ սկսեցին բողոքել, այսինքն չեն ընկալում, որ սա տարիների ընթացքում կուտակված տարբեր դժգոհություններ են, որ հասել է ինչ-որ մի քրիտիկական բանի եւ սկսել է եռալ։ Այսինքն այդ թեյնիկի կափարիչը մի օր կարող է թռներ, եւ երևի դա տեղի ունենում այսօր։ Ես կարծում եմ, որ կա նաեւ համակարգային խնդիր, այսինքն բողոքը ոչ միայն առաջին դեմքի հետ է կապված, այլև ընդհանրապես ամբարտավան կեցվածք ունեցող, յաշիկ քշող, ոչ մեկի հետ հաշվի չնստող մարդկանց հետ։ Եվ մենք նոր ռեպորտաժ ցույց տվեցինք, ինչպես նախին պատգամավոր Արաքել Մովսեսյանը, ներկա պատգամավոր Սամվել Ալեքսանյանը եւ եւս մի քանի հոգի, հասկանում եք, նրանք կարծում են, որ այս թաղամասը, չգիտեմ, այս գյուղը իրենցն է, եւ նրանք կարող են այդ գյուղում, այդ թաղամասում անել ամեն ինչ, եւ ցավոք սրտի թաղամասի եւ գյուղի բնակիչները հաճախ տրվում են այդ ֆեոդալական զգացմունքներին։ Ես ձեզ ավելին ասեմ, ես վստահ եմ, որ իրենք ոչ թե կարծում են, որ իրենցն է, իրենք անկեղծ համոզված են, որ դա այդպես է։ Մենք այսօր ես ցերեկը նայում եմ այդ կադրերը Արաքել Մովսիսյանը, որ ֆուրերով ճանապարհ էր փակում, երբ լրագրողը հարց է տալիս, ինչու եք դուք այստեղ, ասում է իմ գյուղն է։ Իսկին իմ ոչ թե որ ես այդտեղ եմ ծնվել, մեծացել, այլ այդ մարդու ընկալման մեջ դա իր գյուղն է, եւ ես համաձայն եմ, մարդիկ ընդվզում են, այսինքն ընդվզում են Սերսարքսյանի իշխանության եւ այդ ֆեոդալիզմի դեմ, բայց Սերսարքսյանը առաջի պլանում է, որովհետեւ ըստ էության իր թողտվությամբ է դա տեղի ունեցել։ Միտեղ նա լրագրողին ասեց՝ «Դավա եղիս տեղից»։ Այսինքն փաստարկները երբ վերջացան, այսպես ասած, նա այդ ձևով է, հա։ Արամ, ես կարծում եմ, որ իրոք ստեղ մենք գործ ունենք ինչ-որ մի ջրբաժանի հետ, եւ եթե մեծ հույս ունեմ, որ խաղաղ հանգուցալուծում կունենա այս իրավիճակը, ես չեմ կարող կանխատեսումներ անել, կփոխվի իշխանությունը, չի փոխվի, վարչապետը կմնա, չի մնա, բայց կարծում եմ, որ եթե իշխանությունը այսրանից հետևություններ չանի, եւ այսինքն այդ ֆեոդալիզմին չսկսի վերջ դնել, սա շատ վատ ավարտ է ունենալու, որ ինչ որ քաղաքացիներ եւս կձևավորեն խմբեր, եւ այդ օլիգարխների եւ նախկին պաշտոնյաների, այսպես ասած, տղերքին առանձին առանձին կսկսեն բռնել եւ վրեժ լուծել, այսինքն սա մենք այսպիսի պետություն ենք
ուզում կառուցել։ Իշխանության ամենաառաջին պարտականությունն է ապահովել իր քաղաքացիների անվտանգությունը։ Եվ չպիտի փողոցում տիրեն եւ չպիտի ոստիկանների ներկայությամբ չպիտի նախկին պատգամավորը ինչ որ գործողություն ղեկավարի փողոց չէ մայրուղի այսինքն այդ մայրուղին կապում է Երևան օթանավակայանի եւ մարզերի հետ եւ մեկ առանձին վերծված մարդ եւ ոստիկանների ներկայությամբ սա նորմալ չէ եւ անկախ նրանից սա ինչ ֆոնին է տեղի ունենում սա նորմալ չէ եւ ընդվզումը միանշանակ այս երևույթների դեմ է բայց կա արդյոք ընդվզում մեծ հաշվով տեսեք եւս մի դրվակ հա դուրս է եկել կինը ցույցի եւս մի պատգամավոր այդ տիպի հա ասում է Արարատի մարզում էր դա աննազգանը ցավոք ծրտի չեմ հիշում։ Ասում է ինչ ես գալիս ցույցի, ասում է դե բողոքում եմ ցույցի եմ գալիս։ Ասում է Արամայիս Գրիգորյան։ Նա ասում է, բայց ես քո խնդիրները միշտ լուծել եմ։ Դու երբ ես ինձ մոտեցել, որ ես քո խնդիրները չեմ լուծել եւ իսկապես երևի լուծել է։ Իսկապես երևի լուծել է եւ այստեղ մյուս իրոնիան է, որ մեզ ամիսներ շարունակ այս վերջին օրերին առավել ակտիվ համոզում են, որ մենք այժմ ապրում ենք պարլամենտական դեմոկրատիայի պայմաններում եւ այսօր մենք փաստորեն այդ պարլամենտական դեմոկրատիայի երկու ներկայացուցիչին տեսանք ոչ պարլամենտական գործնեությամբ զբաղվելիս եւ այսինքն այս դիսոնանսը իշխանությունը պետք է մի կերպ փորձի կարգավորել կամ պարլամենտականները պետք է իսկապես պարլամենտական լինեն եւ զբաղվեն օրենսդրական աշխատանքով կամ իրենց վրա վերցնեն ոստիկանական կամ այլ գործառույթներ, այսինքն այդ երկուսի համատեղությունը հնարավոր չէ այլևս, կամ չկոչվենք պարլամենտական դեմոկրատիա։ Այդ ամենը մենք անցել ենք շատ վաղուց եւ ռայկոմի քարտուղարները եւ այլ կոմունիստական ջոջերը նույնպես ներկայացնում են ֆեոդալական այդ բդեշխական, ինչպես ընդունված է ասել, այդ մասը եւ տեղի ունեցավ 88 թվականի հեղափոխությունը եւ այդ հեղափոխության առաջնորդներից մեկը Համբարձում Գալստյանը նրա ուրեմն Շիրիմին, ինչպես որ դուք հիշեցնում եք ձեր հոդվածում գրված է, որ հեղափոխությունը նախապատրաստում են ռոմանտիկները, կատարում են ֆանատիկները, իսկ օգտվում են սրիկաները։ Դա համընդհանուր օրենք է, թե լինում են նաեւ բացառություններ։ Ցավոք սրտի կարծում եմ համընդհանուր օրենք է, միգուցե կան երկրներ կամ իրավիճակներ, երբ այդ բացառությունները լինում են, բայց ես դա հենց այնպես չէի հիշել։ Այստեղ համատեքստն այն էր, որ քանի որ այսօր շատ է խոսում հեղափոխության մասին եւ հիմնականում մեր շատ լավ երիտասարդներն են դրա մասին խոսում, շատ ոգևորված։ Ցավոք սրտի հեղափոխությունը լավ բան չէ, երբեմն այն անհրաժեշտություն է, բայց իր էությամբ դա մի բան է, որ իր հետ բերում է արյուն, զրկանքներ, տարապանքներ եւ այլն։ Եվ ցավոք սրտի այո ունենում է այդ հանգուցալուծումը եւ այդտեղ ես բերել էի նաեւ Վանո Սիրադեղյանի արձագանք Համբարձում Գալստյանի տիկնոջ նամակին, որը նա գրել էր Համբարձում Գալստյանի սպանությունից, հետո Ղարաբաղ կոմիտեի բոլոր նախկին անդամներին։ Այսինքն այստեղ նաեւ մարդկային ողբերգություններ են տեղի ունենում եւ բնականաբար այդ օրինակը բերելով ես չէի ցանկանում եւ չեմ ցանկանում մեր երիտասարդներին ասել, որ անպայման այդպիսի ավարտ է ունենալու այս պայքարը, այս շարժումը։ Պարզապես պետք է պատրաստ լինել, որ այն էйֆորիան, որը կա այսօր, վաղ թե ուշ ավարտվելու է, էйֆորիան չի տևում երկար։ Դա եւս մենք ձեզ հետ մի փոքր ավելի տարիքով ենք եւ գիտենք։ Եվ պետք է պատրաստ լինել նաեւ post-էйֆորիկ իրավիճակին։ Եվ հասկանալ, որ հեղափոխությունը որքան էլ ռոմանտիկ հնչի, որքան էլ էսթետիկան գրավիչ լինի, ի վերջո հետո նաև սևագործ աշխատանք պետք է արվի։ Եվ միայն երագույն դրոշով փաթաթված եւ երթևեկելով եւ սիգնալ տալով չի։ Այնուհետեւ պետք է ամենօրյա աշխատանքով այդ գործը, այդ ռեֆորմները, այդ բարեփոխումները առաջ տարվեն եւ մարդիկ պետք է դա անեն։ Որևէ առաջնորդ առանց իր համախոհների բանակի որևէ մեծ փոփոխություն չի կարող անել։ Հեղափոխությունները ընդհանրապես մենք գիտենք պատմությունից, որ ճեղքվածք են թողնում հասարակության մեջ եւ այդ ճեղքվածքը տևում է հարյուրամյա դարեր նույնիսկ, հա։ Ես վերջերս կարդացել էի Ժիսկար Դեստենի, Վալերի Ժիսկար Դեստենի Ֆրանսիայի նախկին նախագահի գրքից, որ նա ասում է, որ մինչեւ հիմա, ասենք, երբ սոցիալիստը գնում է եւ ապրում է արիստոկրատի տանը, դա
այլ սոցիալիստների մոտ առաջացնում է ինչ-որ բան, այսինքն դեղափոխությունը տեղի ունեցել 1793 թվականին, բայց մինչև հիմա կա արիստոկրատ ոչ արիստոկրատ բաժանումը, նույնը բնականաբար նաև բոլշևիկների հեղափոխությունը։ Այո, եւ հեղափոխությունը այդպես դասական օրինակով եթե չվերցնենք, մեր երկրի նորագույն պատմության ընթացքում մենք այդպիսի չեղեղկվածքներ ցավոք շատ ենք ունեցել։ Եվ 96 թվականի ընտրություններից հետո, երբ ցավոք սրտի առաջին անգամ փաստորեն այդ տրադիցիան, ճակերտավոր տրադիցիան սահմանվեց, որ կարող է ընտրության արդյունքը վիճարկելի լինել, բայց իշխանությունը պնդի եւ պնդի այն արդյունքի վրա, որն իրեն է ձեռնտու։ 2008 թվականի մարտի 1-ին ինչ տեղի ունեցավ այդ ճեղքվածքը, ինչ 2003 թվականին։ Այո, այսինքն ըստ էության 96 թվականից հետո երևի թե միայն խորհրդարանական ընտրություններն էր, որտեղ Վազգեն Սարգսյանի եւ Կարեն Դեմիրճյանի բլոկը հաղթանակ տարա, որ կոնսենսուս կար, որ ըստ էության ընտրությունների արդյունքները համապատասխանում են նրան, ինչպես են մարտը։ Այսինքն մենք անընդհատ դրա միջոցով անցնում ենք եւ ըստ էության չենք կարողանում այդ պտույտից դուրս գալ։ Կոնսենսուսի մասին արդյոք ենթադրենք նշանակվեցին արդահերտ ընտրություններ խորհրդանական, հա։ Կարծես թե սկզբից ասում են, որ պարզապես մերժում են, բայց դա ավելի շուտ, չգիտեմ, փառատոնի, երիտասարդական փառատոնի կարգախոս է։ Բայց հետո կարծես թե ասացին, մենք ուզում ենք արտահերտ խորհրդանական ընտրություններ։ Դա արդեն մի քիչ նման է քաղաքական այս դիսկուրսին, քաղաքական պահանջին։ Տեղի են ունենում ընդհանրեն կես տարուց խորհրդանական ընտրություններ։ Ինչա, փող չի բաժանվի այդ դեպքում։ Կբաժանվի իհարկե, միգուցե կբաժանվի ավելի շատ, միգուցե կբաժանվի ավելի խելամիտ ձևերով։ Ես չեմ կարծում, որ նոր ընտրությունները այն գործիքն են, որով մեր հասարակությունը հուզող բոլոր խնդիրները կլուծվեն։ Եթե իրոք բոլոր ուժերի իշխանությունը եւ ընդդիմություն ասելով այսօր ըստ էության Նիկոլ Փաշինյանը եւ այն ժողովուրդը, որ իր հետևից գնում է, դա է ընդդիմությունը։ Եթե գան կոնսենսուսի, որ պետք է լինեն նոր ընտրություններ, բնականաբար պետք է լինեն նոր ընտրություններ։ Բայց ես չեմ կարծում զուտ արդեն քաղաքագիտական տեսակետից, որ Ելգդաշինքը կամ Նիկոլ Փաշինյանը կհավաքի անգամներ անգամ ավելի ձայներ, քան հավաքեց նախորդ տարի։ Մի շարք պատճառներով, դա երևի առանձին թեմա է։ Պետք է լինի, դուք լավ բան հիշեցրեցիք, Միասնություն Դաշինքը, չէ՞, 99 թվականի ընտրությունների մասին է խոսքը։ Մենք կարող ենք հիմա այդ տիպի կոնսենսուսի հասնենք, որ ընտրությունները վիճարկելի չլինեն։ Կարծում եմ չենք կարող, որովհետև պարզապես այդ մարդիկ չկան։ Ֆիգուրները չկան։ Այդ ֆիգուրները չկան եւ չկան մարդ, չկան ֆիգուրներ, որոնք կարող են փոքրինչ նմանվել այդ ֆիգուրներին։ Կարծում եմ, որ այդ փորձը կրկնել չարժե անգամ եւ պետք է այլ տարբերակներ գտնել։ Դուք ենթադրում եք ձեր հոդվածում, որ այդ ընտրություններում հիպոթետիկ, հա, կես տարվա ընթացքում հաղթելու է ԲՀԿ-ն, որովհետև ես դուք չեք ասում թե ինչու, ես փորձեմ բացատրել, հա, այսինքն կռահել թե ինչ եք նկատի ունեցել։ ՀՀԿ-ին թույլ չեն տա, ՀՀԿ-ն թույլացած կլինի, նրան թույլ չեն տա փող բաժանել։ ԲՀԿ-ին թույլ կտան եւ կհաղթի ԲՀԿ-ն, այդպես է։ Գիտեք ինչ, ես անկեղծ, եթե լրիվ ասեմ, ես մեծ տարբերություն ՀՀԿ-ի եւ ԲՀԿ-ի միջև չեմ տեսնում։ Այսինքն երկուսն էլ իշխանությունը մարմնավորող կուսակցություններ են, մեկը եղել է կոալիցիայում, հիմա կոալիցիայում չէ, բայց եթե օրինակ վարչապետի քվեարկությունը նայենք, մի մասը քվեարկեց վարչապետի օգտին, մի մասը ոչ, այսքան ըստ էության հասկանալի էր, որ պայմանավորվածություն կա։ Հիմա ի՞նչ տարբերություն պարզ քաղաքացու, պարզ երիտասարդի համար դա կոչվում է ՀՀԿ թե ԲՀԿ, եթե դա չի փոխվում եւ չի բարեփոխվում։ Կարծում եմ որևէ տարբերություն չկա եւ դրա համար եմ ենթադրել եւ նաեւ ենթադրում եմ, որ պետք է որ ԲՀԿ առաջնորդը խռոված լինի այն իրադարձություններից, որոնք մի քանի տարի առաջ իր հետ տեղի ունեցան, եւ կարծում եմ, որ կարող է ցանկանալ այդ կերպով վրեժ խնդիր լինել։ Երիտասարդների մասին, հա, նրանց համար իմ տպավորությամբ, ինչքան որ տեսնում եմ, նրանց համար դա ոչ այնքան քաղաքական process է, որքան արկած է, adventure է, հասկանում եք, նրանք փակում են ճանապարհը, գալիս են ոստիկանները, բացում են, հետո նրանք նրանից են փակում, նրանք փախնում են եւ այլն, այսինքն դա նրանց համար ինչ-որ, չգիտեմ, այդ բառը ճիշտ է, ժամանցի տեսակ է։
այդ կոմպոնենտը իհարկե կա եւ զարմանալի կլիներ, եթե չլիներ։ Մենք ձեզ հետ երիտասարդ ենք եղել, այդ նման հնարավորություն չենք ունեցել, եթե ունենայինք, կարծում եմ, որ կօգտագործեինք, եւ իրականում ես կարծում եմ, որ մեղադրել չի կարելի, ուղղակի պետք է, որ դա նախ մնա ողջամտության սահմաններում, օրենք չխախտի, որովհետեւ ես հաճախ այս օրերին տեսնում եմ, որ ինչ-որ փողոցներ են փակում, որոնք, այսպես ասեմ, որևէ ռազմավարական հարց չեն լուծում եւ իսկապես մարդկանց անհարմարություն են պատճառում։ Այսինքն, եթե այստեղ փակ չի, այստեղ փակ չի, դուք մեջտեղը մի փոքր հատված փակում եք եւ մարդիկ մանկապարտեզ են երեխային տանում կամ ինչ-որ տեղ են գնում, իզուր ստեղծվում է լարվածություն, որը կարծում եմ կարող է եւ չլինել եւ դրանից շարժումը չի տուժելու։ Երկրորդ, ասացի արդեն, որ այդ մարդիկ արդյոք պատրաստ են երիտասարդ լինելով, բայց լծվել ինչ-որ իսկական աշխատանքի, հա, ոչ միայն այդ աղբի արկղը գլորեն այստեղից այնտեղ, կամ վուվուզելան փչեն, դա էլ է լավ զբաղմունք, բայց այնուհետև նաև պատասխանատվություն վերցնել եւ այդ պատասխանատվությունը կրել։ Եվ մի բան կա, որ ինձ անհանգստացնում է, իմ բոլոր սիմպաթիաներով հանդերձ երիտասարդներին, եւ ես եւ շատ-շատեր ասում են, որ այս սերունդը սովետ չտեսած սերունդ է, այդ պատճառով ազատ է, բայց ինձ անհանգստացնում է, որ սովետ չտեսած սերունդի մեջ շատ-շատեր այդ ով մեզ հետ չէ, մեր դեմ է, սովետական կարգախոսով են այս օրերին եւ փողոցներում խոսում եւ համացանցում գրում, դա իսկապես շատ ցավալի է եւ նորից գալով արտահերտ ընտրություններին, եթե մենք ինքներս որպես հասարակություն պատրաստ չենք հանդուրժել, որ միգուցե դուք վարչապետի կողմնակից եք, ես վարչապետի կողմնակից չեմ, բայց դա չի նշանակում, որ մենք չենք կարող խոսել երաժշտության կամ գրականության մասին։ Այդ մանավանդ երաժշտության արհեստական արճակատումը ինձ անհանգստացնում է եւ կարծում եմ, որ ավելի հասուն մարդիկ պետք է փորձեն այնպես անել, որ դա չխորանա եւ չդառնա տրենդ։ Ես հասուն մարդ եմ։ Ես ինչ որ մի կարգավիճակ եմ գրում կամ ինչ որ նյութ եմ կիսում համացանցում եւ վստահ եմ, որ դրա հետեւից սովորաբար տրանսլիտով, այսինքն ոչ հայատար ձևով կհետևեն բազմաթիվ հայհոյանքներ եւ անեծքներ։ Ես ոնց կարամ ազդեմ այն մարդկանց վրա, որոնք դա անում են։ Ես կարծում եմ, որ դուք ես հոդվածներ գրելով ի նկատի ունենք, որ եւ ես, եւ դուք, այսինքն մեր լրատվամիջոցները ունեն իրենց լսարանը, եւ այն մարդիկ, որոնց մենք դիմում ենք, այնուամենայնիվ կկարդան, ինչպես նաեւ կկարդան նաեւ մարդիկ, որոնք մեր ընթերցողը չեն եւ միգուցե պատահաբար կտեսնեն այդ հոդվածը։ Գիտեք, ես կարծում եմ, որ իրականում այդ կոմենտներ գրողները իրենք ոչ էլ կարդում են եւ փորձը ցույց է տալիս, երբ որ կոմենտի որակը կարդում ես, հասկանում ես, որ մարդը բուն հրապարակումը չի կարդացել։ Ինքը տեսել է նկարը, օրինակ Սերժ Սարգսյանի կամ Նիկոլ Փաշինյանի եւ Վերնագիրը, արել է իր դիտողությունը վատ հայերենով, տրանսլիտով, անգրագետ, անեցքով, կներեք, քֆուրով, այսինքն դա էլ է դարձել մեր հասարակությունում միշտ երբեք ընդունված չի եղել, այդ բարերը հանրային տիրույթ բերել, ցավոք սրտի դա արդեն դարձել է ընդունելի, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ ընթերցողը միշտ կա եւ իրական ընթերցողը միգուցե եւ չի մեկնաբանում, պարզապես կարդում է եւ կամ համաձայնում է կամ չի համաձայնում։ Իսկ խելքը գլխին մարդը, խելքը գլխին մարդը միշտ կա, մեկնաբանություն չի գրում, այդպես չէի ծայրահեղականացնի, բայց նորից եմ կարծում, որ մտածող ընթերցողը որպես կանոն կամ մեկնաբանություն գրելից որակյալ մեկնաբանություն է գրում եւ ըստ էության քեզ հրավիրում է բանավեճի, ոչ թե ինչ-որ մի բան է շպրտում եւ գնում իր գործերով։ Սովորաբար մեկնաբանությունները, ի դեպ այդ տեսակի մեկնաբանությունները, հայհոյախառն անեծքներով եւ այլն, գրում են մարդիկ, որոնք Հայաստանում չեն ապրում, նախկին հայաստանցիները, որոնք օբյեկտիվ պատճառներով իհարկե ունեն նեղացվածության բան, բայց երբ չի գիտեմ, Գլենդելում արմավենու տակ նստած ինչ-որ մարդը ասում է, դուրս եկեք, բոլորին փրթեք, բոլորին սպանեք, չի գիտեմ, ջարդեք, փշրեք, դա իմ մոտ, ես չեմ ասում ինքը իրավունք չունի իր կարծիքը հայտնելու, դա իմ մոտ ինչ-որ մի տարակուսանք է առաջացնում։ Ինձ մոտ էլ է տարակուսանք առաջացնում, հիշեցի մի քիչ, շատ լուրջ ենք խոսում, զվարճալի էսպես դրվագ եղավ այսօր, այսօր մեր Մեդիամաքսի Facebook-ի էջում այս երկու օրը մի օգտատեր շատ ակտիվ մեկնաբանում է, էլի տրանսլիտով հայհոյանքներ չի գրում, բայց այդպես բավական գրգռված,
եւ նկար չկա եւ անվան փոխարեն ուրեմն Այլանդակ նապաստակ է ինքն իրեն անվանում, այսօր անկեղծ ասած առավոտյան չդիմացա եւ ուղակի մեր էջի անունից գրեցի հարգելի օկտատեր, ինչն է ձեզ խանգարում ձեր մեկնաբանությունները գրել ձեր անունից։ Իդեպ իր մոտ նշված է, որ ինքը Չեխիայում է ապրում, չգիտեմ իրական է թե ոչ, եւ նա շատ հանգիստ գրեց, որ վախենում եմ աշխատանքս կորցնելու համար եւ երեխաներիս համար։ Եվ այդտեղ բարձ է առաջանում, եթե վախենում ես, ինչի ես մեկնաբանություն գրում, եւ եթե ֆեյք բանի տակ ես գրում, ինչ արժեք ունի այդ մեկնաբանությունը, դա էլ այդ ֆենոմենն է, հա, այդ համացանցային, որը չգիտեմ, երևի պետք է համակերպենք եւ ուղղակի այդ հատվածի վրա ուշադրություն չդարձնենք։ Շնորհակալություն, արա, ես պարզապես ուզում եի վերջում երկուսս էլ հայտնենք մեր ցանկությունը, որ ով որ աթորին ուզում է թողնստի իրենց գործն է ի վերջո, բայց ամեն ինչ պետք է լուծվի խաղաղ ճանապարով եւ ոչ ոք չպիտի դուժի։ Ամեն ինչ պետք է լուծվի խաղաղ ճանապարով եւ իրոք իշխանությունը պետք է հասկանա, որ ժողովրդի հետ կապը չի կարելի կտրել եւ պետք է իսկապես փորձել մարդկանց հասկանալ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Հեռանկարի տաղավարում էր MediaMax գործակալության տնօրեն Արա Թադևոսյանը, իսկ թողարկումը կշարունակի Քրիստինեն։